Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Կարծում հասարակության որոշ շերտեր կնդվզեն, ինչպես միշտ, երևի թե այն պատճառով, որ կնոջը ասոցացնում են ինչ-որ թույլ, անօգնական, անպաշտպան, սպասող, այսպես նստած թախտին, բախտին սպասող կերպարի հետ, այդ զանգվածը հասարակության հավանաբար կնդվզի, բայց կարծում եմ հասարակության ավելի, այսպես, ինչ ասեմ, առողջ, բայց միգուցե գիտակից հատվածը, այո, ողջունի եւ ինչու՞ չէ, մանավանդ երբ որ մենք գտնվում ենք այնպիսի տարածաշրջանում, որտեղ կանանց զինվորական պատրաստվածությունը, կարծում եմ, անհրաժեշտ հմտություն կլինի։ Ոչ մի տարբերություն չկա, այսինքն կինը ֆիզիկապես թույլ չի, չկալի կնոջը խղճալ, ասեմ, թե ստորադասել, թե արժեք որել, բնավ, չէ, կարծում, ուղղակի ինչի ասենք այսօր ընդունված չի, որ աղջիկներն էլ ծառայեն և զինվորական, միգուցե որովհետև դրա անհրաժեշտությունը չկա, պահում կա, նաև որոշ աղջիկների դեպքում դա կարող է և անհնարին լինի, որտեղ աղջիկներ կան, որ 18 տարեկանում ամուսնանում են և երեխաներ են ունենում, իրենց պարագայում կարծում եմ ճիշտ էլ չի լինի, որ իրանք գնան ծառայեն, չէ, երեխաներին թողնեն, ում խնամքին իրանք գնան ծառայեն, չէ, դժվար, այդ ողջամիտ որոշում էլ չի լինի, նոր ծննդաբերած կինը ասի ես գնում եմ ծառայելու։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։